Ողջույն բոլորին, ողջույն դավաճանված հայրենակիցներ։ Ես հիմա Մայր Աթոռի մոտ եմ, Էջմիածնում, ու հաշվի առնելով, թե ինչ է տեղի ունեցել այսօր, առաջարկվում է վաղը առավոտ ժամը 9-ին հավաքվել այստեղ ու աջակցություն ցույց տալ կաթողիկոսին, գերեվարված հոգևորականներին և առաքելական եկեղեցուն։ Անկախ նրանից, թե ինչ հարված հասցրեց այսօր, հանդիպելով Արցախը հանձնած մեր իրավունքները ոտնահարող անձի հետ, մենք պետք է հասկանանք, որ Հայաստանը օկուպացիայի մեջ է, օկուպացված է դավաճանների ձեռքով, և մեր խնդիրը ազատագրել բոլորին, այդ թվում այն մարդկանց, ովքեր որ հավաքվել էին այսօր Արցախը հանձնած անձի շուրջը, մեր խնդիրը նրանց ևս ազատագրելն է, նրանց հոգիները ազատագրելն է, որ նրանք լինեն ազատության մեջ և այլևս երբեք կաշկանդված չլինեն և նրանց առջև ոչ ոք ընտրություն չդնի, արդյոք մնում եք Մայր Աթոռին հավատարիմ, կաթողիկոսին հավատարիմ, թե մենք ձեզ շանտաժի ենք ենթարկելու և այս բաները հրապարակենք, ինչպես դա տեսել ենք, արել են, օրինակ, Հովիկ Աղազարյանի հետ։ Ուժեղ Հայաստան հենց նշանակում է Հայաստան, որտեղ կաշկանդված չեն քաղաքացիները։ Դե վաղը առավոտ ժամը 9-ին կարող ենք մեր աջակցությունը ցույց տալ Մայր Աթոռին։ Չհիասթափվեք, պայքարը և ուժեղ Հայաստան ունենալու համար պետք է այս մարտահրավերներն ու բաները հարվածներին դիմադրենք և ուժեղ։ Ձեռս լապտեր կա, թե չէ սրտիկից կբռնեմ։